Հունիսի 21-ին մեր հայրենակիցները Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ մնացական Միջախչյանին։ Զանգահարել է օտարերկրապետությունում բնակվող քաղաքացին և հայտնել, որ 2005 թվականին ստացել է Հայաստանի քաղաքացու անձնագիր, որի ժամկետը լրացել է 2015 թվականին։ Ունի նաև տվյալ պետության կողմից տրված բնակության իրավունքը հավաստող փաստաթուղթ, որը վավերական է մինչև 2020 թվականը։ Օրինական կարգով բնակվելու և որոշ գործարքներ կատարելու համար նշված փաստաթուղթը բավարար չէ, ուստի ցանկանում է տեղեկանալ, թե կարող է դիմել Հայաստանի քաղաքացու անձնագրի ժամկետը երկարաձգելու համար։ Նրան տեղեկացվել է, որ հին նմուշի անձնագրի վավերականության ժամկետը կարող է մեկ անգամ երկարաձգվել 5 տարով, բայց ոչ ավել, քան անձնագրի ընդհանուր 15 տարյա վավերականության ժամկետով։ Նշված խնդրով քաղաքացին կարող է դիմել օտարերկրապետությունում գտնվող հյուպատոսական ծառայություն կամ լիազորված անձի միջոցով անձնագրային և վիզաների վարչություն։ Օտարերկրապետությունից զանգահարած մեկ այլ քաղաքացի հայտնել է, որ ինքը և ամուսինը այլ պետության քաղաքացիության հիմքով ստացել են Հայաստանի քաղաքացիություն Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով։ Իրենց երեխայի համար չեն դիմել և չեն ստացել Հայաստանի քաղաքացու անձնագիր և ցանկանում է տեղեկանալ, թե արդյոք երեխան համարվում է Հայաստանի քաղաքացի։ Զանգահարողին պարզաբանվել է, որ եթե երկու ծնողներն այլ պետության քաղաքացիության հիմքով ստացել են Հայաստանի քաղաքացիություն, ապա երեխան Հայաստանի քաղաքացիություն է ձեռք բերում Հայաստանի քաղաքացու անձնագիր ստանալու հիմքով, քանի դեռ նա չի ստացել անձնագիր, ապա Հայաստանի քաղաքացի չի հանդիսանում։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա հունիսի 28-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղարկել նաև press@police.am, dimum@police.am էլեկտրոնային հասցեներին։